Հանուն հոր եւ որ Թվոյ փոքուն սրփո ամեն։ Գիտեք որ հարությունից հետո կիրակիները եկեղեցին անուններ ա տնում։ Սկզբից կանաչ կիրակի, հետո կարմիր կիրակի, այսպես ինչ-որ քայլ առ քայլ մեր ուրիշ տեղ ա տանում։ Եվ շատ հետաքրքիր է, որ այսօր Երևան Սուրբ Խաչի տոնը այս հարության տոնից հետո կարևոր տոների մեջ եկեղեցին հարմար է գտնում հիշեցնի Սուրբ Խաչի մասին։ Քրիստոսի հարությունից հետո մարդիկ քիչ են խոսել Խաչից։ Քրիստոսի անունն էլ են քիչ տվել, քրիստոնյաները։ Ինչի համար? Որովհետև վախենում էին, Աստված ասում էր, քո Տեր Աստծո անունը պարապ տեղը բերանը չառնես։ Մենք տեսնում ենք, որ շատ տարիներ հետո հավատացյալները, դարձի եկողները կոչվեցին քրիստոնյա։ Եվ քրիստոնյա անունը մի հասարակ անուն դարձավ, որպես Աստծո ժողովրդի նոր ուխտի մարդկանց տրվող մի անուն։ Եվ այս բանով շատ կարևոր ոմ ա մեր եկեղեցու ընկալումը Խաչի մասին։ Ինչ ա Խաչը։ Մենք շատ տարբեր գաղափարներ ունենք։ Աստվածաշնչում երկու կարևոր բան կա, որ շատ մենք պետք է իմանանք։ Որն է մեր, ասում է Հիսուս, զոհասեղանը, թե զոհը։ Իհարկե ասում է Հիսուս զոհասեղանը, որ սրբացնում է իր վրա դրված զոհը։ Հաջորդը հիշելուց մենք պետք է միշտ հիշենք, հաջորդ քայլին անելուց մենք պետք է երբեք չմոռանանք, որ Քրիստոսի արյունը նախ եւ առաջ թափվեց Խաչի վրա։ Եվ այդ արյունը սրբագործեց Խաչը։ Երբ դուրս է գալի որպես զոհասեղան, Խաչը մեծ է Քրիստոսից, Քրիստոսն էլ որպես Աստծո որդի շատ-շատ մեծ ամեն բանից։ Հայ եկեղեցին այս երկու բանը մտածելով, հավասարակը շռելով, Խաչը եւ Խաչյալը Քրիստոսը նույնացնում է իր հետ։ Ուրեմն մեր համար որպես առաքելական եկեղեցու զավակներ, Խաչը եւ Խաչյալը իրար հետ նույնացած են։ Եվ ահա, ընդհանրապես եկեղեցին չէր լուսում շատ խոսել Խաչից։ Եվ եթե դուք ուշադրություն եք դարձրել, Քրիստոսի անունը եւ Խաչը առաքելական ուղերձներում էլ քիչ էր գրված։ Բայց 300-ական թվականներին սկսեցին մտնել եկեղեցի մարդիկ, որոնք այսօրվա մարդկանց նման Խաչը արհամարելով էին վերաբերվում։ Եվ այս ճիշտ է ժամանակ, երբ որ եկեղեցում այդպես շարժում էր սկսել, մարդկանց մտքերը պխտորվել էին Երուսաղեմում ահագին երկար ժամանակ, 351 թվականի հոգեգալեստյան օրը երևաց Խաչը։ Շատ մեծ երևույթ էր։ Ինչ եք կարծում, հիմա որ Երևանում Երևա մի քանի օր ինչ կանեն։ Ոչ մի բանը չեն անի։ 1990 թվականին Իրկուտսկ քաղաքի վրա 3 օր հսկա մի հատ Խաչ երևաց։ Սկզբից ռմբակոծիչները բարձացան, դե ռուսական սովետական իշխանություններ, տեսան կրակելով բանդուշ չի գալի, 3 օր մնացելա, ինչ են արե մարդիկ։ Ոչ մեկն էլ չգիտի։ Ուրեմն տեսեք, իսկ այդ ժամանակ 351 թվականին, որ մի քանի ժամ ա մնացել, մարդիկ ասել են, Աստված մեր հետ խոսում ա։ Տեսեք այսօր ինչքան դեպքեր առնում մեր հետ, հեռու չգնանք Հայաստանում կամ աշխարհում, չէ՞։ Մարդիկ ասել են, Աստված տեսես բանը արել, բայց Աստված քո հետ խոսում ա։ Աստված ուզում ա փոխվես, Աստված ուզում ա, որ մենք դարձիկան, Աստված կամենում ա, որպեսի մարդիկ զղջան, ապաշխարեն, փոխվեն, այսօրվա մարդիկը սենց կծկտուր ըմբռնումներով իրենց քրիստոնյա են անվանում,
որոնց վերջը այդքան էլ լավ չի լինի եւ կորուստը շատ մոտ է լինելու։ Եվ ուրեմն այդ նուրը տարածվեց աշխարհով մեկ, մի քանի ժամ խաչ են տեսե, երկուսկի նման երեք օր չեն տեսե, երեք օր ու գիշեր։ Եվ այդ ամբողջ աշխարհը այդ օրը սկսեց նշել որպես խաչի երևման տոն, որտեղ սա տիեզերական համաշխարհային քրիստոնեության երևույթ էր, եւ բոլորը սկսեցին հիշել հայտնության գլուխը, որ Քրիստոսի գալուց առաջ մարդու որդու նշանը պիտի երևա երկնքից, եւ բոլորը պիտի տեսնեն, ոչ թե ուզող չուզողները։ Մարդկանց ասես դայի խաչակ, ասի չեմ դայի։ Շատ լուրջ հարցը, եւ մենք պիտի հասկանանք, որ այդ ահեղ նշանը, որ երկնքից պիտի իջնի, բոլորը պիտի տեսնեն, ամեն աչք պիտի տեսնի, եւ բոլորը պիտի նայեն, ապշեն, զարմանան, ախ ու վախանեն տեսնելով Հիսուսի երկրորդ գալուստը, որը բնավ պիտի շուշանա։ Այսօրվա այդ դեպքերի կապակցությամբ եկեղեցին շատ հետաքրքիր մի հատ նյութ է կարդում. Հովհաննես առաքյալի ուղերձը։ Երբ որ կարդում ենք այս ուղերձը, ճիշտ նման է Հովաննու ավետարանի։ Այդ բոլոր ավետարանները ընդհանրապես այդ ժամանակ մարդիկ, որպեսի խոսք խոսան մեկի հետ, ուզում էին նախապատրաստեն դրան։ Ասում են, գիտեք, այս հարցը, որ այսօր պետք է խոսենք, շատ կարևոր է, մարդկանց ուշադրություն են գրավում, բայց Հովհաննես առաքյալը ոչ մեկի ուշադրությունը չի գրավում, ամենակարևոր բանը սկզբից ասում է Հովաննու ավետարանի մեջ, հիշում եք, սկզբից էր բանը, բանը Աստծո մոտ էր, բանը Աստված էր, ամենակարևոր աստվածաշնչյան բաները պատմում է Հովհաննես առաքյալը մի անգամից, առանց նախապատրաստության։ Ճիշտ նույնը անում է նաև Հովաննու ուղերձի մեջ, հլը կարդամ լսեք։ Կենաց բանի վրայով, որ սկզբից էր, որի համար լսեցինք, որ մեր աչքերով տեսանք, որին նայեցանք, մեր ձեռքերը շոշափեցին, և կյանքը հայտնվեց, տեսանք ու կվկայենք, ու ձեզ կպատմենք այն հավիտենական կյանքը, որ հոր մոտ էր ու մեզ հայտնվեց։ Այն, որ տեսանք ու լսեցինք, ձեզ կպատմենք, որպեսի դուք էլ մեզ հետ հաղորդակից լինեք։ Մեր հաղորդակցությունը հոր հետ է ու իր որդու Հիսուս Քրիստոսի հետ։ Այդ բաները ձեզ գրում ենք, որպեսի ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Հենց սկզբից Հովհաննեսը պատմում է կենաց խոսքի մասին։ Կենաց խոսք հայերեն, որ թարգմանենք, ասում է կյանքի խոսք, կենաց բան։ Եվ ես կենաց բանը Քրիստոսն է։ Նախ ինքը կյանքն է, երկրորդ նրան հավատացողները կյանք ունեցող մարդիկ են։ Բայց ինչ է հավիտենական կյանքը, սահմանում առաքյալը։ Հավիտենական կյանքը ինչ-որ մի վիճակ չի, որ աչքերդ փակես, լավ լինի ես կոմենքում, հավիտենական կյանքը Քրիստոսն է։ Ասում է, կյանքը հայտնվեց, և մենք մեր աչքերով տեսանք։ Ես ես բանը ես քանի օրը որ կարդացի, մտքովս տեղափոխվեցի հովիվներին, որ եկան Հիսուսին նայելու։ Ու պատկերացնում եք այդ տեսարանը, ինչ սքանչելի ծննդյան տեսարանը։ Միակ կինը նստած, դիմացը անասունների կերամանն է դրած, ասեմ միակ երեխան է պատկած, ու թագավորները գալի են գնում երկր պատում են։ Ինչ են խոստովանում թագավորները, ասում են այս պուճուրը, այս ծնված երեխեն, տիեզերքը արանով Աստվածնա, սա կյանքնա, հավիտենական կյանքը, որին մենք հավանել ենք։ Եվ գրված է, որ Մարիամը այս բաները իր սրտի մեջ պահում էր։ Եվ դուք եթե ռեալ նայում եք կյանքին, մենք պիտի գլխին գնենք, որ եկեղեցի, բուն էությունը եկեղեցու ինչ է,
Եկեղեցին իր սրտի մեջ պահում է ամենակարևոր բաները Քրիստոսի փառքի։ Եվ եկեղեցին թույլ չի տալի, որպեսզի մարդիկ ծռվեն, խեղաթյուրեն։ Մի քիչ ծռվում ես, լավա։ Մի քիչ ծռվում ես, լավա։ Մի քիչ ծռվում ես, լավա, մեկ էլ տենում ես, շատ հեռացել ես։ Ուրեմն եկեղեցին իր սրտի մեջ Քրիստոսի փառքն է պահում, եւ թույլ չի տալի, որպեսզի մարդիկ շեղվեն, ծռվեն ու կործանվեն։ Տեսեք ինչ ասում։ Մեր աչքերով տեսանք, նայեցանք, մեր ձեռքերը շոշափեցին, որի համար ասում էր Հովհաննես առաքյալը, մենք լսեցինք, ի՞նչ ես լսել, լսել է աստվածամոր պատումները, աստվածամայրը իր սրտի մեջի բաները պատմում էր, եւ ես պատմում էր քրիստոնյաներին, խորունք հավատացյալներին, եւ մարդիկ ասում էին, այ մարդ, ոնց թե օտար թագավորը գա ընգնի մի հատ երեխու երկրպագի, կապ չունեցող հովիրները վեր կենան գան ասեն, դու իսկական մեր Հովհապետ ես, դու տիեզերքի արարիչ աստվածն ես։ Բայց այստեղ մի կարևոր գաղափար էլ կա, միտք էլ կա, որ ես ուզում եմ անպայման մենք շեշտած լինենք։ Տեսեք առաքյալը ինչ է ասում։ Մենք ոչ միայն լսեցինք, մեր աչքերով տեսանք ու նայեցինք, մեր ձեռքերը շոշափեցին։ Հիսուսը օբյեկտիվ իրականություն էր, ռեալություն էր։ Ինքը ուտում էր, քայլում էր, հոգնում էր, աշակերտների հետ հարսանիք էր քնում, մարդկանց կարիքներին հաղորդ էր լինում։ Այս վերջերս շատ ծանր հիվանդներ խնդրեցին, որ իրանց օգնեմ աղոթք անելու համար։ Գիտեք, որն էր դժվարը։ Մարդը չգիտի ինչի համար աղոթի։ Ասում եմ հետևյալ դեպքը։ Երբ որ այդ կինը եկավ, Հիսուսի ոտքերը սրբեց, այդ թանկ յուղով օծեց և արցունքները գնում էին իր վրայից, արցունքներով սրբում էր, Հիսուսը նրան չասեց, ինչ ես ուզում, որ քեզ անեմ։ Գիտեք խի, ով ա մտածել, որտեղ պարզ բան էր այդ կնոջ կարիքը, շատ պարզ էր, պարզ էր, ասեց ով կին, քո մեղքերը քեզ ներված են, այդ կինը ուրիշ բանի կարիք չուներ, և մարդկանց հետ զրուցելուց մենք ասում ենք, որն է քո կարիքը, ամենամեծ կարիքը, որի դու համարում ես քո առաջի կարիքը, և դրա համար պիտի աղոթք անես, մարդը շփոթվում է։ Շատ կարևոր է, որ մենք այս բանը հստակ իմանանք մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ, որտեղ ժամանակ առ ժամանակ Հիսուսը մեզ հարցնելու է, որն է քո ամենամեծ կարիքը, որն է, ի՞նչ ես դու ուզում։ Անիմաստ գեղեցիկ ձևավորված պղազներ, արտահայտություններ չանենք, ապա իրական մեր սրտի մեջի կարիքը Աստծուն տանենք, և անպայման, առանց պայմանի բժշկություն կստանանք։ Երբ որ Հիսուսին նրանք տեսան, և այլն, հետո ամենավերջում գրում է, որ մենք շոշափեցինք, որդև հարություն առած Քրիստոսը թույլ տվեց, որպեսի մարդիկ իրանց ձեռք տան, ինչի համար, ասմա չլի թե կմտածեք, որ ուրվական, ուրվական չի, մարդիկ ինչ ասես կհնարեն, այսօր Հայաստանում որ նա մեծ խաչ էր եվա, կասեն հետա, գիտնականները սարքել են, ինչ ասես կմտածեն, որպեսի գիտես կեն մտածում, ինչ ասես, որպեսի մեղա չգան, որ հենց մեղական, հենց ապաշխարեն, Աստծու կողմից պետք է ընդունելություն գտնեն, եսի մեկից մեկ իմանանք, սի կասկածելու տեղիք չտվող հարցը։ Հլը շարունակենք դենանք, ինչ ասում, և առաքյալը շոշափում է մի շատ կարևոր բան, մեր հաղորդակցությունը հոր հետ է ու իր որդու Հիսուս Քրիստոսի հետ։
Ասմես բաները, որ ես ձեզ պատնում եմ, մի բանի համար եմ պատնում, որ դուք մեր այդ հաղորդակից լինեք։ Այսօր շատ շատերը մարմինն ու արյունը ճաշակեցին Հիսուսի, չէ՞։ Մենք Հիսուսի այդ հաղորդակից լինելուց բացի իրար հետ էլ հաղորդակից ենք, որտև այդ մարմինը, որ քահանան ջարդում դնում ա մեր բերանը, չէ՞, այդ մյուսին էլ այն մյուս կտորն ա տալի։ Եվ այսպես, եթե այսօր հաշվենք, այսօր կիրակի օրը միլիարդավոր մարդիկ այսօր հաղորդություն են վերցրել Փառք Աստծո, ինչ ցեղի, ինչ գույնի, ինչ տեսակի լինեն, սրանք բոլորը հաղորդ են Հիսուս Քրիստոսի հետ Փառք Տիրոջը։ Հլե շարունակենք, տեսնենք այս առաքյալը ես ինչ ասում։ Սա է այն պատգամը, որ իրենից լսենք, ձեզ իմացնում ենք, թե Աստված լույս է, նրա մեջ բնավ խավար չկա։ Եթե ասենք, թե նրա հետ հաղորդակից ենք ու խավարի մեջ պտտենք, սուտ կխոսենք, ճշմարտությունը չենք ասում։ Ապա եթե լույսի մեջ քայլենք, ինչպես նա լույսի մեջ է, իրար հետ հաղորդակից կլանք, եւ անոր որդու Հիսուս Քրիստոսի արյունը մեզ ամեն մեղքից կսրբի։ Եթե ասենք, թե մեղք չունենք, ինքս ինքնից կխաբենք, ու մեր մեջ ճշմարտություն չկա։ Եթե խոստովանենք մեր մեղքերը, հավատարիմ ու արդար է նա մեր մեղքերին թողություն տալու և մեզ ամեն անիրավությունից սրբելու։ Ուրեմն ինչ որ մաքրվելու, սրբվելու, կարխավորվելու հարց կա։ Ուրեմն խոստովանությունը ինչ բան է։ Մենք Աստվածաշնչյան երկու տեղ ենք ընտրել կարդալու, որպեսզի միաց տեսնենք, թե այս Աստծո խոսքը ինչ ա մեզ ասում։ Առաջինը շատ հետաքրքիր է, Եզեկիել 16 գլուխ 63-րդ տունը։ Տերը այդպես է ասում. «Քու արածիդ համեմատ պիտի անեմ քեզ, քանի որ երթումը անարգեցիր, ուխտը ավրեցիր»։ Բայց ես քու մանկությանդ օրերը քեզ հետ արած ուխտս պիտի հիշեմ, քեզ հետ հավիտենական ուխտ պիտի հաստատեմ, այն ժամանակ դու քու ճամփաներդ պիտի հիշես, պիտի ամաչես, երբ ընդունես քեզնից մեծ, քեզնից պստիկ քույրերդ, երբ նրանք քեզ աղջիկների տեղ տամ, բայց ոչ թե քո ուխտովդ, ապա իմ ուխտս պիտի հաստատեմ, և պիտի գիտնաս, թե ես եմ Տերը, որպեսի հիշես ու ամաչես, ամաչելու պատճառով այլևս բերանդ չբանաս, այն ժամանակ ես ալ քուրած բոլոր գործերիդ համար քեզ քավություն պիտի անեմ», ասում է Տերը։ Ինչ հետաքրքիր է, Աստված մարդու հետ ուխտ անում, որ վերցնենք, ինչքան անասուններ կա մարդուց մեծ են, ուշեղ են, ճարպիկ են, արագաշարժ են, բայց Աստված մարդկանց հետ ուխտ անում հատուկ, և ասում է, այդ մանկության այդ ժամանակ, ոնց որ այսօր ժողովուրդն ասում, չհասկանալուց, որ ուխտ է սարել։ Այո, մենք երեխեքին մի քանի օրական մկրտում ենք, և երեխաները մտնում են Աստծո հետ ուխտի մեջ, տեսեք ինչքան կարևոր է։ Ասում է, այդ ուխտը պիտի հիշեմ, եթե անկեղծ ես քո խոստովանության մեջ, քեզ պիտի ներեմ ու օրհնեմ, ոչ թե քո լավ լինելու համար, ապա Աստվածային Փառքի և անվանը համար։ Մյուս տեղն էլ ուզում եմ կարդանք խոստովանության մասին, և ուրեմն առաջ գնանք։ Ուրեմն մարդիկ, երբ որ Աստվածային ճանապարհից շեղվում են, շատ հետաքրքիր մարդիկ մահանաներ են բռնում, նայեք այս հրեաները ինչ մահանա են բռնում։ Բայց Իսրայելիտունը ասում է, թե Տիրոջ ճամփան ուղիղ չէ։ Ով Իսրայելիտուն, միթե իմ ճամփաներս ուղիղ չեն, չէ՞ որ ձեր ճամփաները ուղիղ չեն։ Դրա համար, ով Իսրայելիտուն, ձեզնից ամեն մեկը իր ճամփաների համեմատ պիտի դատեմ, ասում է Տեր Աստվածը։ Դարձի եկեք ու ձեր բոլոր հանցանքներեն ետ դարձեք, որպեսի անօրենությունը ձեր կորուստի պատճառ չլինի։ Ուրեմն շատ կարևոր բան է, որ մարդը դարձի կա, շուրգա,
Եվ այս շուրջ գալը հաստատական լինի, այսինքն ընթացք լինի։ Ես կարած ես մի հատ շուրջ գամ նայեմ, հետո էլի սենց գնամ, բայց այս դարձի գալը ուղղակի կամքի դրսևորումով շուրջ է գալի այդ մարդը, ես այդպես է գնում։ Ձեր բոլոր հանցանքներից ետ դարձեք, որպեսի անօրենությունը ձեր կորուստի պատճառ չլինի։ Ձեր արած բոլոր հանցանքները ձեր վրայից նետեք, ձեզ նոր ու նոր սիրտ ու նոր հոգի ստացեք։ Ինչ ա նետելը։ Ես որ շուկա եղե մարդիկ գնացել են, կարծում չեն արկե, կարծումը բարվեր, կարծումը կհաներ, կքցեր, կրակից կպրծներ։ Հենց ուղղակի մի տակ շորը եղե, շորն ա բարվեր, դրա համար ահագինը տենց մեծ զոհեր են եղե։ Ուրեմն եվ այդ հանել քցել է ինչը, ուղղակի պտի վրիցդ առաջինը հանես ու մի կողմ թողնես։ Սա հանցանքների հետ վարվելու քրիստոնյայի կերպն է։ Սա նաև ցույց է տալի, որ մենք շատ դաշան պտի վարվենք մեր գործած հանցանքների հետ։ Աստված ասում է, ձեզ բան պտի ապացուցեմ, ձեր արածի համեմատ պտի դատեմ ու բոլորս պտի տեսնենք, որ մենք արժանի ենք դատաստանի։ Երրորդ մի հետաքրքիր բան կա, ասում է, դուք էլ բան պտի անեք, ես ձեր անելիք բանը սա է, ձեզ նոր սիրտ ու նոր հոգի ստացեք, դարձրեք։ Ուրեմ մարդը պարտականություն ունի արարչի հանդեպ, սիրտը նորացնելու, հոգին նորոգելու համար, ոչ ոք քոտեղ չի կարողանի, այս բանը դուք պիտի անես, եւ պիտի անես Աստծո սորությունով, Աստծո փառքի համեմատ եւ աստվածային կարողություններով։ Եթե չես կարողանում անել, մենք սովորել ենք, եթե մի բանը չենք կարողանում անել, ի՞նչ ենք անում։ Աստծից խնդրում ենք, մեզ ուժա տալի, կարողանում ենք ներգործել։ Անպայման մեր սիրտը պտի նոր լինի, անպայման մեր մեջ հոգին նորոգվող, թարմացվող, փոփոխվող պիտի լինի, որպեսզի կարողանանք Աստծուն հաճելի կերպով ապրենք այս աշխարհի մեջ։ Սա աստվածային ուրեմն պատկանն է։ Դրա համար Հովաննու առաջի ուղերձի մեջ ինչ ասում, ասում է, եթե դուք խոստովանեք ձեր մեղքերը, եթե դուք վերականգնեք ձեր հին ուխտը, եթե Աստծուն հավատարիմ գտնվեք ձեր կյանքի դրվակների մեջ, դրվածքների մեջ, ձեր կյանքի օրերի մեջ, եթե անօրենությունը շպրտեք, թե չէ թութակի նման Տեր Աստված էլ չեմ անի, մենք էլ ամեն ենք ասում, վատ չի, եթե անկեղծ ու սրտով է, բայց մենք այսօր տեսանք այդ խոսքերի մեջ մի կողմ շպրտելը կա, մի կողմ քցելը կա, մաքուր սիրտ ստանալը կա, ուղիղ հոգի նորոգելը կա, սա շատ կարևոր բան է։ Ինչ ասում Աստված, Աստվածո կողմը հավատարիմ արդար է, մեր մեղքերին թողություն կտա, մեզ ամեն անիրավությունից կսրբի։ Ուրեմն սիրելիներ, այս խաչի երեման տոնը շատ էական է մեր համար։ Նախնի եկեղեցին աշխատում էր այդ բաների մասին քիչ խոսար, որտեվ ասում էր, ով չգիտի, բոլորն է գիտեն։ Բայց հետո է, որ 300 տարի հետո եկեղեցում մտան հերձվածներ, մարդիկ, որ այսօրվա նմանա փրցփր, այրած քրիստոնյա են անվանում եւ ինչ ուզում խոսում են, եկեղեցի զգուշացավ, նույնիսկ դրանից հետո սկսեցի խաչ կրել, ինչի համար, որ մարդկանց ասեն, «Ես ձեր անցած ճամփեքը լավը չի»։ Բայց եկավ մի պահ մեր քաղաքակրթության մեջ, ամենայլանդակները սկսեցին ցուցադրական խաչ կրել, էլ չգիտեք, մենք էլ մեր շորերի տակից ենք կրում։ Չես, հասարակությունը շատ փոփոխվող է, որի վկաները մենք այսօր ամենքս ենք։ Եվ այս փոփոխության մեջ մենք պիտի կարողանանք աստվածային սիրո կողմը գնանք, բռնենք։
Ինչա մեր ուզածը եւ ինչա Աստծո ուզածը։ Աստված ուզում է, որ մենք սուրբ լինենք մեր կյանքի բոլոր դրսևորումներով։ Աստված ուզում է, որպեսզի մենք մեր կազմած կատարած ուխտի մեջ Աստծոն հավատարիմ լինենք։ Եվ Աստված ասում է, ես միշտ հավատարիմ եմ, ես այդ ուխտը պահելու եմ, ես այդ ուխտի համապատասխան օրհնություններ եմ տալու ձեզ, մենակ թե դուք ձեր խոստովանությունից հետո, դարձի գալուց հետո, ձեր սրտերը փոխելուց հետո, նորոգվող մի կյանք ապրեք, նորոգվող հոգի ունեցեք, որպեսի Աստծոն հաճելի կյանք ունենակ։ Սա Խաչի տոնի եկեղեցում ես բերած պատգամն է։ Ժամանակ առ ժամանակ Աստված մեծ հրաշքներ անում, նույնիսկ տեսանելի հրաշքներ։ Մեկ էլ կտենաս երկնքում ինչ-որ բաներ կլինի, երկրի վրա ինչ-որ բաներ, բայց մի հետաքրքիր բան է մեր օրերի համար գրած. Մենք շատ զգուշ պիտի լինենք, որտեղ չար զորություններ իշխանություն պիտի ստանան և երկրի վրա երկնքի մեջ հրաշքներ անելով պիտի մոլորեցնեն, ճշմարիտ դավանանքից, վարդապետությունից մեզ պիտի շեղեն։ Տերը մեզ ամեն կողմից աչալուրջ լինելու շնորհ պարգևի։ Չլինի թե մենք ամեն տեսակի սուտ ու փուչ հրաշքներով վազդուզենք և գայթակղության պատճառ հանդիսանանք նաև ուրիշներին։ Այս երևման Սուրբ Խաչի իմաստը սա է, եկեղեցին 4 անգամ տոնելով Խաչի տոնը մեզ միշտ ուզում է հիշացնի, որ մենք արթուն և զգաստ մնանք։ Այս վերջացնելուց ուզում եմ պատմեմ նաև նախնի քրիստոնյաների դավանակը։ Գիտեք, որ երբ որ գաղտնի են խաչակնքել, սենց են արել այստեղ, հետո խաչ են անել, բայց մի հետաքրքիր բան են ասել, և մենք անցյալ օրը սերտողություն արինք սրա մասին, սա կոչվել է կարճ առաջին առաքելական դավանանք, հանուն խոր և որդվո և հոգվույն սրտո ամեն։ Կարճ առաջին առաքելական դավանանք, ոտեպ եթե դու դա ասում ես, դու ամեն բան արդեն ընդունում ես, դու ընդունում ես, որ Քրիստոսը երկրորդ անգամ պիտի գա խաչով, դու ընդունում ես, որ Հայրը Աստվածը, Որդին Աստվածը, Սուրբ Հոգին Աստվածը, դու ընդունում ես, որ Հիսուսի հավությունով, թողությունով մենք իրար այդ հաղորդակցություն ունենք և հաղորդակցություն ունենք Հոր հետ ու նրա Որդու Հիսուս Քրիստոսի հետ։ Ուրեմն մենք ժամանակին եկեղեցին կարիք ունեցավ այս հավատանքը ինչ անի, մեծացնի, դարձնի լիգյո անգանակ, տաթևացու ժամանակ արդեն տաթևացին ամեն մի բառին մի երկու հատ նախադասություն գրեց, հավատանքը երկարեց, ինչի համար, մարդիկ կարիք ունեին լրացուցիչ պարզաբանման, այսօր որ մենք սենց նույն բաները կամ քրիստոնեական հավատանքը անընդհատ պարզաբանում ենք, նրա համարը, որ բառերը իրենց արժեքները փոխել են, մարդիկ փոխվել են, մարդիկ մտածողությունը մարդկային փոխվել է, և շատ հասարակ ու պարզ բաներ այսօր դարձել են դժվար, անըմբռնելի և անտրամաբանական, շատ բարդ, բառերը լրիվ ուրիշ իմաստով են հասկացվում։ Տերը թող մեզ օրհնի, մեր կյանքերից թող մարդիկ խաչը տեսնեն, խաչը երևա մեր ապրած կյանքի մեջ, որպեսի տիրոջը մեր Աստծուն փառաբանեն, ամեն։